Սիրելի ընկերներ, մենք մեկնարկում ենք մեր բողոքի միջոցառումը Հայաստանի Հանրապետության միտք գրասենյակի հիման։ Ինչպես հայտնի է, 9-ի ոդկասթի համահեղինակ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը գտնվում է անժամկետ հացադուլի մեջ, ի բողոք իր հանդեպ կայացրած հերթական ապօրինի վճռի, եւ մենք գիտենք, որ երեք հատկապես Նարեկ Սամսոնյանի առողջական վիճակը կտրուկ վատացել էր եւ նրան անգամ տեղափոխել էին հիվանդանոց։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի մեր բողոքի ձայնը բարձրացնենք այս կառույցի լռության դեմ, որովհետև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակը, որը որ կոչված է պաշտպանել քաղաքացու իրավունքները, մենք տեսնում ենք, որ որևէ կերպ չի արձագանքում 9-ի ոդկասթի համահեղինակ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանի շուրջ տեղի ունեցող իրադարձություններին, եւ այս օրերին այս գրասենյակից որևէ մեկը չի այցելել հացադուլավոր քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանին։ Մենք այսօր նաև խորհրդանշական բողոքի փոքրիկ սիմվոլիկ միջոցառում ենք իրականացնում, այստեղ ենք բերել հացադուլի 11 օրերը խորհրդանշող ուտելիքը եւ որը որ պետք է լիներ Նարեկ Սամսոնյանի ամենօրյա ռացիոնում, բայց ավաղ Նարեկ Սամսոնյանը ընտրել է քաղաքական պայքարի ամենածայրահեղ միջոցը, հացադուլը, որպեսզի կարողանա պաշտպանել սեփական իրավունքները։ Եվ մենք այսօր այս ուտելիքը բերել ենք այստեղ, որպեսզի մի գրասենյակը տեսնի եւ արձագանքի Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական բանտարկյալ, իդեմս Նարեկ Սամսոնյանի, ով այս պահին գտնում է անժամկետ հացադուլի մեջ, եւ մենք փաստում ենք, որ այս կառույցը որևէ կերպ չի արձագանքում տեղի ունեցողին։ Մենք փաստում ենք, որ այս կառույցը հետևական կերպով լռում է այն խայտառակության շուրջ, որը որ տեղի է ունենում Նարեկ Սամսոնյանի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ 9-ի ոդկասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սահաթելյանը ապօրինաբար ձերբակալվեցին նոյեմբերի 13-ին, այնուհետև կալանավորվեցին եւ հետագայում արդեն հունվարի 9-ին ապօրինաբար նորից նրանց կալանքը երկարացվեց 3 ամսով։ Եվ հենց դատարանի դահլիճում 9-ի ոդկասթի համահեղինակ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը հայտարարեց անժամկետ հացադուլ տեղի ունեցող հայտարարության վերաբերյալ։ Եվ կարծում եմ մեր այս փոքրիկ սիմվոլիկ խորհրդանշական բողոքի միջոցառումը լավագույնս ի ցույց է դնում այն հայտարարությունը, որը որ կատարվում է Հայաստանի Հանրապետությունում քաղաքական բռնաճնշումների համատեքստում Նարեկ Սամսոնյանի նկատմամբ եւ լավագույնս ի ցույց է դնում այն, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կառույցը, որը որ պետք է իրավամբ զբաղվեր այդ հարցով, բացարձակապես լռում է։ Եվ մենք Anti-Fake թիմը շարունակելու ենք մեր հետևական կերպով, շարունակելու ենք մեր բողոքի միջոցառումները, որոնք կապված են առաջին հերթին քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանի, ով ներկայումս գտնում է անժամկետ հացադուլի մեջ, նրա առողջական վիճակի եւ նրա անհապաղ ազատ արձակման պահանջի հետ կապված։ Մենք շարունակելու ենք բախել բոլոր դռները թե միջազգային կառույցների եւ թե տեղական պատկան մարմինների, որպեսզի մենք կարողանանք հասնել մեր պահանջի կատարմանը եւ Նարեկ Սամսոնյանի պահանջի կատարմանը։ Ազատություն Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սահաթելյանին եւ բոլոր քաղաքական բանտարկյալներին։